Լուրերը, թե հանրապետական գյուղապետերին հրահանգվել է տեղերում հաշվառել հանրաքվեի այո ձայները, ՀՀԿ խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանը ասում է, իրականությանը չեն համապատասխանում։ Որևէ քարոզարշավ չենք սկսել, որևէ գյուղապետերի հետ չենք հանդիպել։ Քարոզարշավի մարտավարությունը հանրապետականը դեռ մշակում է, բայց այս պահի տպավորությամբ քաղաքացիական ուժերի, հասարակական կազմակերպությունների ճնշող մեծամասնությունը հակված է այո ասել սահմանադրական փոփոխություններին։ Ոչ ասողներն էլ, եթե դուրս գան օրենքի շրջանակներից, Վահրամ Բաղդասարյանն ասաց, գործ կունենան իրավապահների հետ։ Բացատրեց, թե որ դեպքերը կլինեն հակաօրինական։ Հակապետական, հեղափոխական կոչեր, պետական հեղաշրջում եւ այլն։ Հանրաքվեի օրը հայտնի է, ընտրողների ընդհանուր թիվը հրապարակված, ու նույնն են ընդդիմադիրների մտահոգությունները։ Ինչպես ամեն ընտրությունից առաջ, իշխանությունը պատրաստվում է վարչական ռեսուրս կիրառել։ Այս մտահոգությունը ըստ ՀՀՀ խմբակցության ղեկավար Արմեն Ռուստամյանի չի փարատվի, քանի դեռ չկա հանրային վստահություն ընտրական գործընթացների նկատմամբ։ Մատները թանակոտելով քվեարկելու նպատակն էլ պիտի լինի այդ վստահության մեծացումը։ Կարող է դա լավագույն միջոցը չլինել, շատ էլ արդյունավետ չլինել, բայց եթե դա քաղաքական առումով հնարավորություն է տալիս մեծացնելու վստահություն ընտրությունների նկատմամբ, սա շատ ավելի կարևոր հարց է, քան մնացած ամեն ինչը։ ՀՅԴ-ն նույնականացման քարտերով քվեարկությունը վերահսկող 4 մեխանիզմ է առաջարկել իշխանություններին։ Դրանք վերջնականապես ոչ մերժվել են, ոչ ընդունվել։ Առաջին ընթերցումը խմբակցությունը օրենսդրական փաթեթին ձեռն պահ է քվեարկել, իսկ մինչև երկրորդ ընթերցումը կա հույս, թե որևէ առաջարկ այնուամենայնիվ կընդունվի։ Դեռ հնարավորություն կա աշխատելու, որ մեր առաջարկները ընդունվեն։ Եվ ես այդ իսկապես այդ հնարավորությունը տեսնում եմ, իրական է դա։ Ուրեմն թողենք սպասենք մեր ՀԱԿ-ը նույնականացման քարտերով քվեարկությունից ոչ մի դրական սպասելիք չունի։ Ասում են, դրանք սահմանադրական փոփոխությունները անցկացնելու համար են։ Երկու շաբաթ առաջ Արամ Մանուկյանը միայն նույնականացման քարտեր ունեցող քաղաքացիների մի թիվ է լսել։ Վերջին օրերին այդ թիվը ուրճացվել է։ Հոկտեմբերի 15-ին առնվազն 4-5 լրագրող արձանագրել են։ Հովիկ Աբրամյանը հայտարարել է, Հայաստանում կա 5000 միայն ID ունեցող մարդ։ 2-3 օր առաջ Եվ այդ հարցի ես հատուկ տվեցի Հովհաննես Սահակյանին, հայտարարվեց 182,000։ ԲՀԿ-ի ընտրվող հարցերը նորից Փետրվարյան իրադարձությունների մասին են։ Միքայել Մելքումյանի բնորոշմամբ այդ դեպքերից հետո քաղաքական դաշտը հանդարտվեց։ Երբ որ ասում եմ հանդարտվեց, չեմ ուզում օգտագործեմ ավելի կոշտ բառեր, փոշիացավ եւ այլ եւ այլն։ ԲՀԿ-ական պատգամավորի ասած հանդարտեցման գործընթացը նաեւ ցավոտ է եղել, բայց դրա դեմ ճարել է եղել։ Ոչինչ, թող լինի, ցավազրկողներ էլ կան։ Ով ցավազրկեց ԲՀԿ-ին, պատգամավորը անուն չտվեց, ասաց, որ ցավազրկողները իրենց զինանոցում են։ Մարիամ Բարսեղյան, Աշոտ Գաբրելյան, Երկիրն Այսօր։